Պետական եկամուտների կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչությունը շարունակում է պայքարը թմրամիջոցների եւ հոգեմետ նյութերի Հայաստանի Հանրապետության սահմանով անօրինական տեղափոխման ուղղությամբ։ Օրերս մաքսանենգության դեմ պայքարի վարչության աշխատակիցները Արևմտյան Մաքսատուն վարչության աշխատակիցների հետ համատեղ Զվարթնոց օդանավակայանի ուղևորների ժամանման սահի մաքսային հսկողության գոտում զննման են ենթարկել Վաշինգտոն-Դոհա-Երևան չվերթով Հայաստան ժամանած Հայաստանի Հանրապետության քաղաքացի ԱՊ-ի ուղեբեռը։ Զննման արդյունքում բացի անձնական օգտագործման իրերից ուղեբեռում հայտնաբերվել են սուր հոտով, հաշիշի յուղի նմանվող դեղնականաչավուն զագվածով տարբեր չափի 56 սրվակ և մարիխուանա տեսակի թմրամիջոցի նմանվող դեղնականաչավուն զանգվածով պլաստմասե 5 սրվակ և տուփ։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածների հատկանիշներով պետական եկամուտների կոմիտեի քնչական վարչությունում հարուցվել է քրեական գործ։ Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։